մեր այս հանդիպումը սկսելը, ես վերստին ուզում եմ հիշեցնել, որ մենք ապրում ենք մեր զավակների, մեր հերոսների նահատակության օրերի շրջանում, սեպտեմբերի 27-ից հետո ամեն օրը մեզ համար նահատակության, սխրանքի, հերոսության և միևնույն ժամանակ դավաճանված և ուրացված լինելու պատմության օրը։ Եվ մեր հերոսների երկնային անմահության ծննդյան օրերն են այս օրերը։ Անշուշտ այն տարածված է ողջ տարվա վրա, քանի մենք ապրում ենք, քանի օր մենք շնչում ենք, քանի ժամ մենք դեռ շունչ ունենք մեր երակներում ու մեր բերաններում, այդ սխրանքի, հերոսության, նահատակության և անմահության մեր զավակների միջոցով արձանագրված մեր կյանքում առկա են։ Եվ ուզում եմ բոլորից հրավիրել, որ մեկ րոպե լռությամբ ու աղոթքով մենք հիշենք մեր սիրելի զավակներին։ Աստված մեզ արժանի դարձնի իրենց։